Սոժյանի Բեկյանն իր Facebook-յան էջում գրառում է կատարել. Ի պատասխան Ռոբերտ Քոչարյանի այսօրվա ասուլիսի ժամանակ հնչեցված սպառնալիքներին. Ռոբերտ Քոչարյանն ասուլիսի ժամանակ ասել է. «Կարծում եք, ինչ որ մանդատների համար ենք գնում խորհրդարան, գնում ենք իշխանությունը վերցնելու»։ Հայաստան Դաշինքի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանը վստահեցնում է, ցունամին շարունակվելու է նաև ազգային ժողովում։ Հայաստան Դաշինքը նոր ընտիր խորհրդարանում մեծությամբ երկրորդ ուժն է։ Կտեսնեք մեր կշիռը ուր է հասնելու», հայտարարել է Քոչարյանը։ Իսկ հայտնի և սիրված դերասան Սոժյանի Բեկյանը նման կերպ է պատասխանել Քոչարյանի ցանկություններին. «Պարոն Քոչարյան, փառք Աստծո, Հայաստանի Հանրապետության իշխանությունը վաղուց արդեն վերցնովի կամ խլովի չէ. Փառք Աստծո, անցել են այդ բռնատիրական նախկին բարքերը, այլևս իշխանությունը պատկանում է ժողովրդին. Չափազանց շատ եմ խնդրում, մի փորձեք ժողովրդից խլել իր ամենամեծ ձեռքբերումը. Հրաշալի երեխաներ ունեք, թոռներ, բարեկամներ, մի խոսքով հրաշալի ընտանիք ունեք. Ճանաչում եմ, գիտեմ, կարծում եմ, կյանքի ձեր այս փուլում ավելի առողջարար և ներդաշնակ կզգաք ձեզ, եթե ձեր կյանքը նվիրեք իրենց, քան թե քաղաքականության մեջ իշխանություն խլելու կամ վերցնելու փորձեր անելու. Համ ձեզ համար լավ կլինի, համ մեզ համար. Կյանքը շատ կարճ է, անընդհատ իշխանությունը խլելու պայքարի համար. Հավատացեք», եզրափակել է Սոժյանի Բեկյանը։Հարգելի պարոն Օրիխանյան, ուրախ եմ ձեզ տեսնելու համար և այսօրվա հանդիպումը նախաձեռնել եմ հետևյալ տրամաբանությամբ. Կցանկանայի լսել ձեր տեսակետները քաղաքական կյանքի հետագա ընթացքի վերաբերյալ և այն մասին, թե ձեր ընկալմամբ ինչ պիտի անենք մենք, որպեսզի արտախորհրդանական անդիմությունը, արտախորհրդանական ուժերը և կառավարությունը փոխադարձաբար ավելի լսելի լինեն և ավելի հասանելի, որովհետև փորձը ինչա ցույց տալիս, որ ամեն դեպքում քաղաքական շրջանակներում, արտախորհրդանական ուժերի շրջանակում և ընդհանրապես բոլոր քաղաքական ուժերը միշտ գեներացնում են որոշակի արժեքավոր քաղաքական բովանդակություն, որը շատ հաճախ աղմուկի պատճառով մնում է աննկատ և դրանից տուժում ենք բոլորս։ Եվ հետևաբար խնդիրը հետևյալն է, ինչպես անել, որ այն մտքերը, որ այն գաղափարներն ու առաջարկները, որոնք արժանի են ուշադրության, որոնք արժանի են քննարկման և առավելևս որոնք արժանի են իրագործման գործնական կյանքում, դրանք չկորչեն քաղաքական աղմուկի մեջ և մենք ավելի հասու և հասանելի լինենք այդ գաղափարներին։ Շնորհակալ եմ։ Դե որպես մարդ և կուսակցության ներկայացուցիչ, որը առաջիններից էր բարդ իրավիճակում հայտարարում արտերթ խորհրդարանական ընտրությունների անցկացման նպատակահարմարության վերաբերյալ, այն է համեմատաբար ավելի հանգիստ և սահուն անցումային շրջան ապահովելու համար հայտնի իրավիճակի բերմամբ, իհարկե պիտի այնուամենայնիվ ունեցած արդյունքով հանդերձ արձանագրեմ, որ այդ մեր նպատակին մենք հասանք, եթե կարելի այդպես ասել։ Ցավոք սրտի մենք հիմա ներկայացնում ենք Հայաստանի Հանրապետությունում ընդամենը 12,164 ընտրողի ձայն, բայց ունենք այն, ինչ ունենք և խորհրդարանում աշխատելիս մենք ունեցել ենք հնարավորություն քննադատելու, ձեր իշխանությունը քննադատելու նաև ընտրարշավի և դրան նախորդող ժամանակաշրջանում ու ըստ էության այն, ինչ արձանագրվեց ընտրողի քվեով, հավանաբար նաև նշանակում է, որ կառավարությունն ինքն է որոշելու այսուհետ լսել մեր ձայնը, մեր ասելիքը, մեր քննադատությունը կամ առաջարկները, որովհետև մեր քննադատությունը իհարկե
շատ ու շատ ժամանակ տարբերվել է, եթե ոչ միշտ տարբերվել է այլ քննադատություններից, հենց հովանդակությամբ առաջարկներով, հարցադրումներով եւ այլն։ Ուստի եթե կառավարությունը գտնի նպատակահարմար ականջալուր լինել, դա էլ կդառնա հենց իմ կարծիքով այն հնարավորությունը, որը կբերի ավելի արդյունավետ փոխգործակցությանը, եթե այդպեսինը կարող է լինել, իսկ եթե ոչ, ապա առնվազն ժողովրդի ու երկրի համար նպաստավոր վիճակին հասնելան։ Դե ինչ ենք մենք ցանկանում, իհարկե որպեսի մարդիկ թևակոխեն արդեն հարատև կայունության ընթացք, դրա պատասխանատուն իհարկե բոլոր ժամանակներում բոլոր ժամանակների իշխանությունն է, եթե այդպես լինի, բնականաբար լավ, հասկանալով, որ մենք դեռևս լուրջ և ծանր խնդիրների լուծման առջև են կանգնելու ամբողջ երկրով հանդերձ և հասարակությամբ, ժողովրդով։ Ունեմ անձնական կարծիք, որ մարդկանց բացարձակ մեծամասնության առանձնապես չի էլ հետաքրքրում, թե ովքեր են պատասխանատու իրենց այս կամ այն ոլորտի կյանքի կազմակերպման համար կամ իշխանության հետ կապված առանձնակի տեղեկացվածության իմաստով, չեն էլ հետաքրքրվում, մարդիկ ուզում են ապրել կայուն կյանքով, մարդիկ ուզում են ապրել սոցիալապես իհարկե ապահովված կյանքով, առավել ևս առանց պատերազմի, առանց ցնցումների։ Եվ այլն, եթե մենք մեր երկրում մեր առաջարկներով, մեր այդ թվում նախընտրական շրջանում հնչեցված ծրագրային դրույթներով կարող ենք նպաստել Հայաստանի Հանրապետության զարգացմանը, դա մեզ համար կլինի գոհացուցիչ։ Ես իհարկե խոսնում Ալիանս կուսակցության անունից, որովհետև մենք ձևավորեցինք ուշագրի հիման վրա միասնական նախընտրական ցուցակ երկու կուսակցություններից և մի քանի այլ կուսակցությունների ներկայացուցիչների կազմից բաղկացած, բայց վստահ եմ, որ կարծիքս կիսում են նաև մյուս գործընկերները, ովքեր մեզ հետ մասնակցել են, կամ կվստահ են նաև շատերը, ովքեր այդ թվում մեզ հետ չեն մասնակցել, բայց առնվազն բանակցել են, իսկ ում ձեռնտու չէ Հայաստանի Հանրապետության մեջ կայուն զարգացման ընթացքը։ Հարգելի պարոն Մարոյան, նախ շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Ուզում եմ ասել, որ հետևել եմ լուսավոր, ինչքան հնարավոր ավել լուսավոր Հայաստան կուսակցության քարոզարշավին, և անկեղծ ասած նաև ափսոսում եմ, որ լուսավոր Հայաստան կուսակցությունը չի հաղթահարել ազգային ժողով մուտք գործելու շեմը, որովհետև կուսակցությունը իր տեղը ունի և իր դերակատարումն ունեցել մեր վերջին տարիների քաղաքական կյանքում, և այսօր կուզենայի նաև լսել ձեր տեսակետները քաղաքական կյանքի հետագա ընթացքի վերաբերյալ, և կուզենայի լսել, թե ինչ լուծումներ եք տեսնում, որպեսզի կառավարությունը և արտախորհրդանական դիմությունը թվում լուսավոր Հայաստան կուսակցությունը փոխադարձաբար լսելիության ավելի բարձր աստիճան ունենան, և այլ մտքեր, եթե դուք ինչ-որ գաղափարներ ունեք, որ հարկեք համարում, որ այսօր մենք այդ թեմայով քննարկենք։ Շնորհակալ եմ պարոն Փաշինյան հրավերի համար։ Այո, լուսավոր Հայաստան կուսակցությունը քարոզարշավը իրականացրեց հիմնականում համերաշխության, ներքին հաշտությունը վերականգնելու և երկրի ներսում միասնականությունը վերականգնելու կարգախոսներով։ Ըստ էության մեր օրակարգը մենք գտնում ենք, որ պարտվել է այս ընտրություններում, չնայած դա ոչինչ չի նշանակում, և կուսակցությունը շարունակելու է դերակատարում ունենալ և ներկայացնել այն մոտեցումները, որ մենք պաշտպանում ենք, և պաշտպանել այն արժեքները, որոնք կուսակցության հիմքերում են։ Ես հույս ունեմ, որ նոր ձևորոց խորհրդարանը և խորհրդարանական ընտրությունների անցկացումն ամբողջությամբ կարող են հիմք հանդիսանալ երկրում ներքաղաքական ճգնաժամը հաղթահարելու համար։